հարց եմ տվել, ինչ է սա, առևանգում, խարդախ գործարք, թե հանցավոր անգործություն։ Վարչապետի ավիացիայի գծով նախկին խորհրդական Հակոբ Ճաղարյանը քանի օր է փորձում է պարզել, ինչպես է հայկական գրանցում ունեցող Boeing B737-300 օդանավը Էստոնիայի մայրաքաղաքից հայտնվել Թեհրանում։ Արդյոք ավիացիայի կոմիտեն տեղյակ է եղել այդ մասին, թե օդանավը շահագործող ընկերությունը կամ անձնակազմն է ինքնակամ շեղվել ծրագրից։ Տեղեկությունը, թե օդանավը Թեհրանում է վայրէջք կատարել, Ճաղարյանն ասում է, իր աղբյուրներից է իմացել։ Ես մեծ կասկածներ ունեմ, որ դա անձնակազմ մի որոշումն է եղել, որովհետև արտասամանյան օդաչուները, եթե այդպիսի բան անեին եւ վայրիչ կատարեին Թեհրանում, երկրում, որտեղ որ մահապատիժ է սահմանված այդպիսի հանցագործությունների համար, նրանք շատ լավ հասկանում էին, թե ինչի են գնում, եւ նույնիսկ եթե իրենք հասցնեին լքեն Իրանի իսլամական հանրապետության տարածքը, նրանք ալևս իրենց ամբողջ կյանքում աշխատանքի հնարավորություն չեն ունենալու։ Հակոբ Ճաղարյանն իր Facebook-ի էջում էր գրել, թե Boeing 737 օդանավի առևանգման մասին փետրվարի 21-ին Հավիացիայի կոմիտեն հերագիր է ստացել Միացյալ Արաբական Էմիրությունների գործընկերներից։ Միջդեր կոմիտեից հերքում են, թե նման հերագիր են ստացել։ Միևնույն ժամանակ կառույցից նաև հայտնում են, գիտեն թե որտեղ է օդանավը, առանց նշելու երկրի անունը։ Կոմիտեից նաև տեղեկացնում են, որ օդանավում ուղևորներ չեն եղել, իսկ օդաչուները օտարերկրացիներ են եղել։ Թռիչքը կրել է տեխնիկական բնույթ, վայրիչքի մասին տեղեկատվությունը քննության փուլում է։ Չարտոնված թռիչքու ու եւ չարտոնված վայրիչքի վերաբերյալ կոմիտեում ընդանում է քննություն։ Ելնելով քննության շահերից, կոմիտեն կդեղեկացնի վերջնական արդյունքների մասին քննության ավարտից հետո։ Հակոբ Ճաղարյանն ասում է, եթե պարզվի, որ այս ամենի մասին նաև Հայաստանի Քաղավիացիայի կոմիտեն է տեղյակ եղել, ապա Հայաստանը չի կարող խուսափել հատկապես ամերիկյան պատժամիջոցներից, քանի որ ԱՄՆ-ն արգելել է օդանավերի վաճառքը Իրանին։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն իր լրրությամբ, իր հետևողական լրրությամբ ստիպում է մտածել, որ նա տեղյակ է եղել, ինչին ես չեմ ուզում հավատալ։ Ես չեմ ուզում հավատալ, որ Հայաստանի Հանրապետության պետական օրգանը այդպիսի տխմարություն կանի։ Եվ ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթ խնդիրն է ամեն ձևով եւ հնարավորինս արագ, առանց որևէ հապաղման, ապացուցել իր չմասնակցել այս գործարքին։ Ի վերջո, որտեղ է հայաստանյան գրանցում ունեցող Boeing օդանավը, այդ մասին լրում է նաև այն վարձակալող ընկերությունը, առանց պատճառաբանության։ Մեր գրավոր հարցմանի պատասխան Fly Armenia Airways-ից միայն տեղեկացնում են, օդանավը Էստոնիայի մայրաքաղաք Տալինում էր տեխնիկական աշխատանքների պատճառով, որից հետո այն փետրվարի 12-ից 22-ը թռիչք պետք է կատարեր դեպի Ուկրաինա, շարունակելու համար տեխնիկական սպասարկումը, սակայն փետրվարի 20-ին օդանավը թռել եւ անհայտ պաճառներով արտակարգ վայրեջքեր կատարել։ Ընկերության կողմից կատարվում է քննություն։ Ճաղարյանն ասում է, այս մութ պատմության մեջ պատասխանատվության իր բաժինն ունի նաև Քաղավիացիայի կոմիտեն։ Ցանկացած երկրի ավիացիոն իշխանություններ պարտական են հետևել, հետևողականորեն վերահսկել իրենց կողմից լիցենզավորված ավիաընկերությունների գործունեությունը։ Սա թույլ վերահսկողության արդյունք կարող է լինել։ Fly Armenia Airways-ը ըստ Քաղավիացիայի կոմիտեի անցած տարի է հիմնվել, ստանալով օթանավ շահագործողի վկայական, իսկ Քաղավիացիայի կոմիտեի ռեեստրում նույն Boeing B737-300 օթանավը անցած տարեվերջին է գրանցվել։